Բարև ձեզ, Ֆակտոր TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Երևանի քրեական դատարանի նախկին դատավոր Աննա Դանիբեկյանին։ Բարև ձեզ, Տիկին Դանիբեկյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Ձեզ եմ շնորհակալ հրավերի համար։ Տիկին Դանիբեկյան, մոտ 1 ամիս առաջ բարձրագույն դատական խորհուրդը դադարեցրեց ձեր լիազորությունները, ձեզ մեղադրելով Հայաստանի դատաիրավական պրակտիկայի ամենակարևոր գործերից մեկը տապալելու մեջ։ Ես մեջբերում եմ բարձրագույն դատական խորհրդի որոշումից հատված։ Դուք խոսքը վերաբերում է Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի գործին։ Դուք այս գործը համարել եք Հայաստանի դատաիրավական պրակտիկայի ամենակարևոր գործերից մեկը։ Իհարկե ոչ։ Հասարակ կարծում եմ սխալ է գործերը բաժանել կարևոր եւ նվազ կարևոր գործերի։ Այսպեսի բաժանումը իրավունքի տեսությանը հայտնի չէ, այսինքն գործերը ըստ բարձրագույն դատական խորհրդի տրամաբանության կարող են լինել ոչ կարևոր, նվազ կարևոր, ավելի կարևոր եւ բացառիկ կարևոր։ Բայց այնուամենայնիվ խոսքը վերաբերում է շատ մեծ հնչերանգ ստացած գործի, քաղաքական հնչերանգ ունեցող, աղմուկ հանած մի գործի։ Չեք կարծում, որ այս դեպքում հաշվի առնելով նաև հանրության ուշադրությունը այս գործի նկատմամբ մի քիչ ավելի պատասխանատու, մի քիչ ավելի զգոն պետք է վերաբերվել նման գործերին, անկախ նրանից, որ ձեր համար բոլոր գործերը կարևոր են։ Իհարկե չեմ կարծում, ինչպես ճիշտ նկատեցիք, բոլոր գործերը հավասարապես կարևոր են։ Ինչ տեղի ունեցավ Ռոբերտ Քոչարյանի գործից հետո, վաղեմության ժամկետներն անցնելուց հետո, երբ դադարեցվեց նրա նկատմամբ քրեական հետապնդումը, փաստացի բարձրագույն դատական խորհրդի նախագահը հանրային հերոստանգերությանը հարցազրույց տվեց, դրանում հայտնեց, որ իր գործընկերներին դատական դեպարտամենտի խնդրել է ֆիլմ նկարահանել, ուսումնասիրություն իրականացնել, այնուհետև դատական դեպարտամենտը ֆիլմ հրապարակեց, արդարադատության նախարարությունը բարույթ հարուցեց եւ բարձրագույն դատական խորհուրդը դադարեցրեց ձեր լիազորությունները։ Այս գործընթացում դուք ինչ խնդիրներ եք նկատում եւ հետո կանդրադառնանք նաեւ թե ինչու են ձեզ մեղադրում այս բոլոր օղակները։ Նախ եւ առաջ պետք է նշեմ, որ Ռոբերտ Քոչարյանին քրեական պատասխանատվության ենթարկելու վաղեմության ժամկետը լրացել է դեռևս 2023 թվականի մայիսին, որից հետո դատարանը սահմանված կարգով դատական նիստի ընթացքում քննարկման առարկա է դարձրել քրեական հետապնդումը դադարեցնելու հարցը, որի համար անհրաժեշտ է անվաստանյալի համաձայնությունը։ Անվաստանյալի համաձայնության բացակայության դեպքում գործիքնությունը շարունակվում է սովորական կարգով։ Ռոբերտ Քոչարյանը ցանկություն է հայտնել, որպեսզի գործիքնությունը շարունակվի, այսինքն չի համաձայնվել, որպեսզի այդ հիմքով քրեական հետապնդումը դադարեցվի, որից հետո գործիքնությունը շարունակվել է, որևէ մեկը որևէ խնդիր չի տեսել, եւ միայն 2023 թվականի դեկտեմբերի վերջում, եթե չեմ սխալվում, 26-ն էր թե 27-ն էր, Ռոբերտ Քոչարյանը միջնորդել է դատարանին դադարեցնել քրեական հետապնդումը վաղեմության ժամկետն անցած լինելու հիմքով։ Հետևաբար կարծում եմ, որ եթե նման միջնորդությունը չլիներ, ոչ ոք որևէ խնդիր չէր տեսնել։ Այդ որոշումը դատարանի կողմից կայացնելուց հետո բարձրագույն դատական խորհրդի նախագահը անմիջապես անցել է ակտիվ գործողություններին, մասնավորապես այդ որոշումը կայացնելուց հետո, եթե չեմ սխալվում, 2 օր անց նամակ է գրել Ձմեղ Պապիկին։ Ձմեղ Պապիկին խնդրել է օգնել բացահայտել գործերը տապալած մեղավորներին, սակայն չի սահմանափակվել, միայն Ձմեղ Պապիկին դիմելով։ Միևնույն ժամանակ նաև հանձնարարել է բարձրագույն դատական խորհրդի աշխատակազմին պատրաստել տեսանյութ, այն կինոն, որի մասին դուք նշել եք։ Պետք է նշեմ նաև, որ այդ Ձմեղ Պապիկի նամակը քննարկման առարկա է դարձել եւ հետևորդներից մեկը զայրույթ հայտնելով դատարանի որոշման կապակցությամբ, որը տվյալ հետևորդի տվյալ անձի սրտով չէր, հայտնել է, թե արդյոք ցանկություն չունեք այս դատավորին հեռացնել դատական համակարգից։ Ի պատասխան Կարեն Անդրեասյանը ներողություն է խնդրել այդ անձից դատարանի որոշման համար, որը այն պատճառով, որ որոշումը տվյալ անձի սրտով չէր, եւ հայտնեց, որ մենք մեր սխալները կուղենք, այն սխալները, որոնք դեռևս ուղղելին։ Դրանից հետո
տեղի ունեցավ այն հարցազրույցը, որի մասին դուք նշել եք, առաջին լրատվականի եթերում, որտեղ Կարեն Անդրեասյանը ընդունել է, որ ինքն է հանձնարարել բարձրագույն դատական խորհրդի աշխատակազմին պատրաստել համապատասխան տեսանյութը, նաև նշել է կոնկրետ տեսանյութը պատրաստելու նպատակը, այսինքն հասցնել այն վարույթ հարուցելու լիազորություն ունեցող մարմիններին, որպեսի հարուցվի կարգապահական վարույթ, եթե համապատասխան մարմինները հիմքեր տեսնեն։ Ձեզ մի քանի առարկների մեջ են մեղադրում կոնկրետ, հա, երբ արդարադատության նախարությունը կարգապահական վարույթ հարուցեց եւ բերեց բարձրագույն դատական խորհուրդ, այստեղ քննարկման առարկա մի քանի հարց դարձավ։ Ասում են, որ դուք չեք առանձնացրել Ռոբերտ Քոչարյանի վերաբերյալ երկու միանգամայն միմյանցից տարբերվող մեղադրանքներով գործերը։ Այս մեղադրանքի վերաբերյալ դուք ինչ դիրքորոշում եք։ Նախ եւ առաջ պետք է նշենք, որ երկու գործ գոյություն ունի, երկու մեղադրանքներով գործ։ Ռոբերտ Քոչարյանին եւ Արմեն Գևորգյանին առաջադրվել են մեկ մեղադրանք, ըստ որի վերջիններս մեղադրվում են մի քանի, Ռոբերտ Քոչարյանը երկու ենթադրյալ հանցավոր առարկ կատարելու մեջ, Արմեն Գևորգյանը երեք ենթադրյալ հանցավոր առարկ կատարելու մեջ, որով երկու մեղադրանք չի եղել։ Երկու տարբեր հոդվածներով միմյանց հետ չկապվող, այսինքն խորհուրդը եւ մինչ այդ դատական դեպարտամենտը եւ արդարադատության նախարարությունը ասում էին, որ միանգամայն տարբեր դրվագներ էին, միմյանց հետ կապ չունեին, հանգիստ հնարավոր է համանդրական կարգի տապալման հոդվածը առանձնացնել կաշառք ստանալու ենթադրյալ առարկից եւ առանձին քննել, որպեսզի վաղեմության ժամկետներ չանցնեին, խոսքը դրա մասին է։ Իսկ պատճառաբանված է որոշման մեջ, թե ինչով դա կարող է անդրադառնալ գործի քննության արագության վրա։ Ես այսպես ասեմ, եթե ես ցանկություն ունենայի դիտավորյալ ձգձգել այս գործի քննությունը, առաջինը ինչ պետք է անեի, գործից մաս անջատեի։ Ինչու կերկարեր այդ դեպքում գործի քննությունը։ Պատճառաբանեմ, նախ եւ առաջ հաշվի առնելով դատարանի ծանրաբեռնվածությունը, գործերը նույն երկու գործ է դառնում եւ երկու գործերը նույն հաճախականությամբ, նիստերը նույն հաճախականությամբ չեն կարող նշանակվել։ Սովորաբար գործերը ավելի արագ քննելու համար, միջոցները տնտեսելու համար գործերը միացվում են մեկ վարույթում, որպեսզի նույն դատավարական գործողությունը երկու անգամ չկատարվի։ Տվյալ դեպքում նախ եւ առաջ ավելի ուշ պետք է նշանակվեն նիստերը, բացի այդ, որոշ դատավարական գործողությունները պետք է կատարվեն երկու անգամ։ Այդ մասին ես հարց եմ ուղղել արդարադատության նախարարության ներկայացուցչին, հարց եմ ուղղել, թե երկու գործերի առկայության դեպքում դատավարության մասնակիցների միջնորդությունները, որոնք օրինակ վերաբերում էին խափանման միջոցների, գույքի վրա դրված արգելանքի, արդյոք երկու անգամ չեն կարող ներկայացնել նույն անձինք։ Արդյոք հիմք կհանդիսանար մեկ գործի շրջանակներում այդ միջնորդության լուծումը, որպեսզի երկրորդ անգամ չներկայացնեն։ Լիազոր Մարմնի ներկայացուցիչը պատասխանել է, որ այդպիսի հիմք արդյոք չեր լինի, այսինքն եթե մեկ, քանի որ դրանք համարվելու են տարբեր քրեական գործեր, այդ նույն հարցերը երկու գործերի շրջանակներում պետք է քննարկվեն։ Բացի այդ, որոշ ապացույցները, որոնք վերաբերում են երկու գործերին, օրինակ որոնք վերաբերում են ամբաստանյալների պաշտոնական դերությանը, երկու անգամ պետք է հետազոտվեն։ Ձեզ ուղված հաջորդ մեղադրանքն այն է, որ պաշտպանների նույնաբովանդակ միջնորդություններ եք քննել։ Նախքան այդ հարցին անդրադառնալը, եւս մեկ հարց ուզում եմ ավելացնել կապված գործից մաս անջատելու հետ։ Եթե նկատել եք, բարձրագույն դատական խորհրդի որոշման մեջ նշված է, որ ըստ իրենց դատարանը քրեական գործը վարույթ ընդունելուց հետո պետք է գործից մաս անջատեր։ Դատական քննության նախապատրաստական մասում դատարանը իրավունք ունի կայացնելու թվով սահմանափակ որոշումներ։ Ի թիվս այդ որոշումների ընդգրկված չէ գործից մաս անջատելու որոշումը, այսինքն այդպիսի դատավարական հնարավորություն առկա չէ։ Տիկին Դանիբեկյան, եթե այս սրանք միանգամայն տարբեր գործեր էին ըստ, հա, բարձրագույն դատական խորհրդի, այդ դեպքում դրանք կարող էին նաև առանձին, ինձ հետաքրքիր, իրավական առումով նույն մեղադրյալի վերաբերյալ միանգամայն տարբեր գործերը կարող էին առանձին ուղարկվել դատարան, որպեսզի ձեզ վրա դրված չլիներ որևէ պարտականություն կամ թե վարույթ ընդունելուց կամ դրանից հետո դրանք միացնելու անջատելու, եթե այլ առանձին գործեր են, ինչու են միասին բերվել դատարան։ Սա
հասարակ ես ասեմ, որ որևէ պարտականություն դատարանի վրա դրված չէ այդ լիազորությունը գործերից մաս անջատելու, հայեցողական լիազորությունը եւ յուրաքանչյուր անգամ այդպիսի որոշում ընդունելիս դատարանը պետք է հաշվի առնի գործի կոնկրետ հանգամանքները։ Մասնավորապես դա կարող է արդարացված լինել այն դեպքում, երբ գործին մասնակցում է մեկից ավելի մեղադրյալ, անբաստանյալ եւ նրանցից մեկի մասնակցությունը հնարավոր չէ ապահովել, ինչ-ինչ պատճառով, օրինակ փախուստի պատճառով, ծանր հիվանդության պատճառով տվյալ դեպքում դատարանը ստիպված պետք է անջատի մեկի վերաբերյալ մասը, որպեսզի դա չանդրադառնա ընդհանուր գործի քննության վրա, որպեսզի մյուս անբաստանյալները, այսպես ասած, չտուժեն, չխախտվի վերջիններից ողջամիտ դատաքննության իրավունքը։ Ողջամիտ ժամկետում դատաքննության իրավունք։ Անդրադառնալով մյուս հարցին, որ պաշտպանների նույնաբովանդակ միջնորդություններ եք քննել, այս մաս կապակցությամբ ինչ դիրք որոշում ունեք։ Նախ եւ առաջ որոշման մեջ ընդհանրապես նշված չէ, թե ում միջնորդություններ են քննվել պաշտպանների, թե ում նշված է դատավարության մասնակիցների նույնաբովանդակ միջնորդությունները։ Որոշման բովանդակությունից պարզ չէ, թե ում միջնորդություններ են քննվել, ինչի վերաբերյալ միջնորդություններ, երբ են ներկայացվել այդ միջնորդությունները, կոնկրետ որ միջնորդություններ նույնաբովանդակ։ Լիազոր մարմնի միջնորդության մեջ նշված են թվով 4 որոշումներ, որոնք վերաբերում են 2019-ից 2020 թվականներին ներկայացված են եղել Ռոբերտ Քոչարյանի պաշտպանների կողմից։ Այդ 4 որոշումներից մեկը ընդհանրապես գոյություն չուներ, խոսքը վերաբերում է 14 հունվարի 2020 թվականին ներկայացրած միջնորդությանը, ինչի մասին ես բարձրաձայնել եմ դատական նիստում, սակայն խորհուրդը այդ հարցին որոշման մեջ չի անդրադարձել։ Մնացած 3 միջնորդությունները բոլորովը տարբեր էին իրենց փաստական հիմքերով։ Միջնորդություններից մեկի հիմքում դրված էր այն փաստարկը, որ դատարանը չի ապահովել Ռոբերտ Քոչարյանի ներկայությունը դատական նիստին, նրա նկատմամբ խափանման միջոցի հարցը քննարկելիս։ Մյուս միջնորդության փաստական հիմնավորումը կայանում էր նրանում, որ դատարանը իր կողմից քննված մեկ այլ քրեական գործով գրավ է կիրառել անբաստանյալների նկատմամբ եւ կիրառել է Եվրոդատարանի նախադեպ, որը այլ դեպքում չի կիրառել, թե վճռաբեք դատարանի նախադեպ, չեմ հիշում արդեն։ Իսկ սույն դեպքում չի կիրառել, տվյալ դեպքում բնականաբար դատարանը պետք է վերհաներ այն գործի փաստական հանգամանքները, որպեսզի իր որոշման մեջ պատճառաբաներ, թե ինչու էր կայանում այդ երկու գործերի փաստական հանգամանքների տարբերությունը, ինչու մեկ դեպքում այդ նախադեպը կիրառել էր, իսկ մյուս դեպքում կիրառելի չէր, այսինքն մեկ դեպքում հետազոտված են գրեթե բոլոր ապացույցները, հարցակնված են դատակոչված գրեթե բոլոր անձի կամ դատակոչված անձանց մեծամասնությունը, իսկ Ռոբերտ Քոչարյանի գործով դեռևս ապացույցներ չեն հետազոտվել, որևէ անձ չի հարցակնվել։ Ինչ վերաբերում է 3-րդ միջնորդության, ապա այն ներկայացվել է նոր ներգրաված պաշտպան Արամ Վարդևանյանի կողմից այն հիմքով, որ մեկ այլ քրեական գործով ես հանդիսանում եմ տուժող, ունեմ տուժողի դատավարական կարգավիճակ, իսկ Արամ Վարդևանյանը հանդիսանում է մեղադրյալի անբաստանյալի պաշտպան։ Այսինքն այդ միջնորդության փաստական հիմնավորման հիմքում դրված էր իմ ու տվյալ պաշտպանի դատավարական հարաբերությունը մեկ այլ քրեական գործի շրջանակներում։ Արդյոք կարելի է պնդել, որ այս միջնորդությունները ներկայացվել են նույն փաստական հիմքով։ Նաև ասում են, որ խորհրդակցական սենյակ եք հեռացել որոշում ներկայացնելու համար այն դեպքում, երբ կարող եք այդ որոշումները ընդհանրապես առանց դատական նիստը հետաձգելու կայացնել։ Ինչու եք հեռացել խորհրդակցական սենյակը։ Քրեական դատավարության օրենսգիրքը, խոսքը վերաբերում է 1998 թվականի հուլիսի 1-ին ընդունված Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքին, որը կիրառելի է սեն գործով, նախատեսում է որոշումների ցանկ, որոնք դատարանը պետք է ընդունի խորհրդակցական սենյակում։ Այդ որոշումներից մեկը հանդիսանում է բացարձակի վերաբերյալ միջնորդության վերաբերյալ որոշումը։ Տվյալ դեպքում դատարանի կողմից խորհրդակցական սենյակ չհեռանալը համարվում է դատավարական էական խախտում եւ հանդիսանում է դատական ակտի անվերապահ բեկանման հիմք։
Տիկինդան Բեկյան, եւ 4-րդ մեղադրանքը ձեզ կարծես այն էր, որ բերման չեք ենթարկել ամբաստանյալներից մեկին, երբ որ նա բացակայել է, կարող եք բերման ենթարկելու որոշում կայացնել, բերման չեք ենթարկել, կարող եք նաեւ ավելի պիտանի խափանման միջոց ընտրել, չեք ընտրել, այս մասով, հա, երբ դատավարության մասնակիցը մեկ անգամ օրինակ չի ներկայացել նիստին, ձեր պրակտիկայում չի լինում, որ դուք բերման ենթարկելու որոշում կայացնեք, ինչ այս դեպքում չեք կայացրել նման որոշումներ։ Կոնկրետ որ նիստի մասին է խոսքը։ Կոնկրետ խորհրդի որոշման մեջ էր նշված։ Խորհրդի որոշման մեջ նշված չէ, որ դեպքին է դա վերաբերում, բայց պատասխանեմ ձեր հարցին։ Լիազոր մարմնի միջնորդության մեջ նշված այն ընդհանուր 6-հատ դատական նիստ, որի հետ կապված նրանք խնդիր են տեսել, այդ նիստերից մեկը հետաձգվել է պաշտպանների բացակայության հիմքով։ Պաշտպանները նախապես դիմումներ են ներկայացրել դատարան, խնդրելով դատական նիստ հետաձգել։ Պաշտպաններից մեկը գտնվում էր Արցակուրտում, մյուսը վատառողջ էր, մյուսը մասնակցում էր այլ դատական նիստին։ Այսինքն դատական նիստը հետաձգվել է պաշտպանների բացակայության հիմքով, ոչ թե ամբաստանյալի։ Այո, տվյալ դատական նիստին չի ներկայացել ամբաստանյալ Ռոբերտ Քոչարյանը, սակայն նրա բացակայությունը պայմանավորված էր պաշտպանների բացակայությամբ։ Կարող եմ նաև նշել, որ երբեք դատական նիստերը չեն հետաձգվել Ռոբերտ Քոչարյանի անհարգելի բացակայության պատճառով։ Ըստ որոշման պատճառաբանությունների դուք նշեցիք, որ մեղադրանքներից մեկը եղել է այն, որ դատարանը չի կիրառել դատական սանկցիա դատավարական հարկադրանքի միջոց ամբաստանյալների նկատմամբ։ Ըստ բարձրագույն դատական խորհրդի որոշման, խորհուրդը խախտում է համարել այն, որ դատարանը չի կիրառել համաչափ դատավարական հարկադրանքի միջոցներ, նույն ապովանդակ միջնորդություններ ներկայացնելու, ինչպես նաև դատական նիստերին չներկայանալու համար։ Նշեմ, որ ըստ լիազոր մարմնի միջնորդության, որտեղ առանձնացված են 6 դատական նիստեր, այդ 6 դատական նիստերից մեկը տեղի չի ունեցել դատարանի հոնսանքազերկման հետևանքով, մնացած 5 դատական նիստերը 4 դատական նիստերը հետաձգվել են պաշտպանների բացակայության հիմքով։ Դատավարական հարկադրանքի միջոցները հետևյալն են. ձերբակալում, խափանման միջոցներ, պաշտոնավարության ժամանակավոր դադարեցում, բերման ենթարկելը։ Ես չգիտեմ, պաշտպանների նկատմամբ այդ միջոցներից որը կարող էր կիրառվել։ Այն էլ միջնորդությունները ներկայացնելու համար, միջնորդությունները պաշտպաններից բացի չեն ներկայացվել պաշտպանության կողմի ներկայացուցիչների կողմից, այսինքն ամբաստանյալները միջնորդություններ չեն ներկայացրել։ Այ ասում են իրավունքի սահմանափակ չարաշահումները չեք կանխել, այս մասով նման մեկնաբանություն կա, արդյոք դուք գնահատել եք երբևէ այս գործերով իրավունքի չարաշահում պաշտպանների գործողությունները, եւ եթե գնահատել եք, ապա ի՞նչն է արգելք հանդիսացել, որ դուք այդ չարաշահումները չկանխեք։ Իսկ որոշումից երևում է կոնկրետ ով է չարաշահում թույլ տվել, երբ է թույլ տվել, ինչպես է դրսևորվել այդ չարաշահումը։ Դե վարույթ հարուցող մարմինը կարծես թե կոնկրետ օրինակներ նշում էր, հա, եթե ես ճիշտ եմ հիշում, ասում էր, այ այս պաշտպանը, մյուս պաշտպանը, մյուս պաշտպանը նույն ապովանդակ միջնորդություններ ներկայացրել, դուք ասում եք դրանք նույն ապովանդակ չեն եղել։ Վարույթ իրականացնող մարմինը նշել է միայն այդ միջնորդ 4 միջնորդությունների մասին ինքնաբացակի, որևէ այլ միջնորդություն չի հիշատակել։ Փաստ է, որ 4 տարի 4 ամիս մոտ քննվել է այս գործը, ես խոսում եմ դեկտեմբերի դրությամբ, հա, կարծես թե 4 տարի 4 ամիս քննվել էր գործը, եւ դեռևս դրանից առաջ արդեն իսկ անցել էին այս գործով վաղեմության ժամկետները։ Ձեզ համար ողջամիտ էր այս գործի 4 ամիս, 4 տարի 4 ամիս քննությունը։ Ինչու գործը ձգվեց այնքան, որ վաղեմության ժամկետ անցնի։ Պայմանավորված էր գործի հանգամանքներով։ Եթե դիտել եք տեսանյութը, բարձրագույն դատական խորհրդի աշխատակազմի կոմից նկարահանած, այն գործերը, որոնք բարձրագույն դատական խորհրդի աշխատակազմը որակել է որպես շատ որակյալ քննված գործեր, տևել են այդքան կամ ավելի երկար։ Ամեն դեպքում բարձրագույն դատական խորհրդի աշխատակազմը հայտարարել է այդ տեսանյութում, որ դրանք շատ որակյալ քննված գործեր են։
Այսինքն կոնկրետ այս գործընթացները ձեր դեմ ուղղված գործընթացներ էին, ձեր դեմ ինչ-որ բան ուներ խորհուրդը, արդարադատության նախարարությունը, դեպարտամենտը, որ հենց ձեր նկատմամբ տեղի ունեցավ։ Անձամբ իմ դեմ կարծում եմ, որ ոչ ոք որևէ բան չի ունեցել, բայց պարոն Անդրեասյանը կարծում եմ սպառիչ պատասխան տվեց, երբ հայտարարեց, որ դա Հայաստանի պատմության մեջ ամենակարևոր գործն է։ Հնարավոր է, որ դուք էլ, եթե այս գործին վերաբերեիք որպես Հայաստանի Հանրապետության պատմության մեջ ամենակարևոր գործերից մեկին, վաղեմության ժամկետներ չանցնեին այս գործով, ավելի արագ քննեիք այս գործը։ Ոչ, դատարանը դրսևորել է պատշաճ ջանասիրություն, տվյալ գործով դատական նիստերը նշանակվում էին ամեն շաբաթ այն պարագայում, երբ իմ վարվում գտնվում էին մոտ 200 քրեական գործ, և ոչ մի այլ գործ այդքան հաճախ չէր քննվում։ Այսինքն դատական նիստերը այդ հաճախականությամբ չէին նշանակում։ Տիկին Դանիբեկյան, այնուամենայնիվ պետք է փաստել, որ երբ դուք այս գործը նոր ստացել էիք, ձեր անունը տևական ժամանակ մոտ 1-1.5 տարի համբել էր գործերի բաշխման ցանկից, նաև կարծում եմ, որ այն ժամանակ բարձրագույն դատական խորհուրդը հենց ձեր նկատմամբ շատ դրական վերաբերմունք ուներ այլ կազմով, ես հիշում եմ, որ ձեր նկատմամբ հետապնդումներ էին իրականացվում որոշակի հայտարարությամբ հանդես եկավ, այսինքն կարծես թե առերևույթ ամեն ինչ արվում էր, որ այս գործը պատշաճ որակի քննվի, ավարտին հասնի, այս առումով, եթե արդյոք այդ պայմանները բարձրագույն դատական խորհրդի ապահոված բավարար չէին, որ այս գործը իսկապես հասներ իր ավարտին, ոչ թե վաղեմության հիմքով կարճվեր։ Իհարկե բավարար չէին, պետք է նշեմ, որ համակարգը, որ դուք նշեցիք, փակվել է, ոչ երկար ժամանակ է փակ եղել, և բացվելուց հետո շատ արագ լրացրել էին վարույթում գտնվող գործերի քանակը։ Այստեղ ոչ միայն ծանրաբեռնվածության հարցը, գործ դատական նիստերը նշանակում են շաբաթական մեկ անգամ։ Ձեր պրակտիկայում դուք հիշում եք որևէ գործը, որով դատական նիստերը այդքան հաճախ նշանակվում են։ Լավ, ի վերջո, ինչ պետք է լիներ, որ այս գործով վաղեմության ժամկետ չանցներ, այսինքն ինչ պայմաններ պետք է ձեր համար ապահովեին։ Ենթադրյալ արարքը, որի կատարման մեջ մեղադրվում էր Ռոբերտ Քոչարյանը, տեղի ունեցել 2008 թվականին։ Նման պայմաններում դժվար է պատկերացնել, թե վաղեմության ժամկետը ինչպես կարող էր չանցնել։ Անդրադառնալով արդեն բարձրագույն դատական խորհրդում ձեր վերաբերյալ կարգապահական վարույթի քննությանը, դուք այնտեղ ձեր հայտարարության համաձայն զրկվել եք ձեր եզրափակիչ ելույթի հնարավորությունից, որովհետև մի քանի րոպե ուշացել էիք դատական նիստից, կներկայացնեք հանգամանքները, տեղյակ պահել էիք, թե չեք պահել բարձրագույն դատական խորհրդին, որտեղ այստեղ կարծես թե վեճ կա։ Տեղյակ պահել եմ Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության քրեական դատարանի Շենգավիթ նստավարի պատասխանատուի միջոցով, քանի որ ես հեռախոսահամարներ չեմ ունեցել, այս պահին ձեռքի տակ զանգահարել եմ աշխատակազմի պատասխանատուին, խնդրել եմ, ճանապարհից եմ զանգահարել, խնդրել եմ տեղյակ պահել, ինչը և կատարվել է։ Կատարվել եմ։ Այո։ Բարձրագույն դատական խորհուրդ ասում է, որ իրենք նիստի ընթացքում և արդեն խորհրդակցական սենյակ հեռանալիս որևէ տեղեկություն չեն ունեցել ձեր բացակայելու պատճառների վերաբերյալ, այդ դեպքում ինչպես է ստացվում, որ իրենք նման հայտարարություն են անում։ Կարծում եմ այդ հարցի հասցեատերը ես չեմ։ Եվ այս մասով, հա, փաստացի դուք ասում եք, որ ստացյան ձեր լսված լինելու իրավունքն է խախտվել, ինչ գործողությունների եք դիմելու, ինչ իրավական մեխանիզմներ եք տեսնում պաշտպանության։ Բնականաբար բողոքարկելու եմ բարձրագույն դատական խորհրդի որոշումը, օգտագործելու եմ բոլոր իրավական միջոցները, որոնք հնարավոր է օգտագործել։ Նաև վերսկսելու միջնորդություն էիք ներկայացրել գործի քննությունը, ինչու էիք ցանկանում, որ գործի քննությունը վերսկսվեն, ինչ հանգամանքներ էիք մատնանշել։ Որպեսզի կարողանամ հայտնել իմ դիրքորոշումը։ Հատկապես հենց այդ լսված լինելու իրավունքն ապահովելու համար։ Եվ Տիկին Դանիբեկյան, այնուամենայնիվ պետք է փաստել, որ Ռոբերտ Քոչարյանի գործը միակ գործը չէ, որ ձեր վարույթում քննված գործերից երկարատև է քննվել, վերջին շրջանում նաև քննարկման առարկա դարձավ, օրինակ Նուբարաշենի խճուղում տեղի ունեցած սպանության գործի քննությունը, կարծես թե 7 տարի այս գործը քննվել է, դուք 7 տարին էլ եք ողջամիտ ժամկետ համարում
սպանության գործի քննության համար։ Ասեմ, որ շատ բարդ գործ է, դատակոչված են բազմաթիվ վկաներ, շատ դժվարությամբ դատարանին հաջողվեց բոլոր վկաներին հայտնաբերել և հարցաքննել։ Գործի հանգամանքներով պայմանավորված ավելի շուտ հնարավոր չէր իրականացնել այդ դատավարական գործողությունները, ամեն դեպքում դատարանը միջոցները ձեռնարկել, որպեսզի ապահովի անբաստանյալների հակընդդեմ հարցման իրավունքը բոլոր վկաների նկատմամբ։ Շատ դեպքերում դատական նիստերը հետաձգվել են պաշտպանության կողմի վարքագծի պատճառով, պաշտպանության կողմը ներկայացրել է բազմաթիվ միջնորդություններ և դատարանի կողմից բազմաթիվ միջնորդություններ նաև բավարարվել են և վերջին ժամանակահատվածում դատարանի կողմից քննարկվում է միայն պաշտպանության կողմի միջնորդությունները։ Այսինքն պաշտպանական կողմը ըստեղության դժգոհություն չի հայտնել ողջամիջյան կետերի հետ կապված նկատի ունենալով։ Դժգոհություն հայտնել է, բայց այդ գործի ձգձգումը պայմանավորված էր հենց վերջիններից միջնորդությունները քննարկելով։ Մոտավորապես ես չեմ հիշում, արդեն ինչքան ժամանակ է, երբ ավարտվել է բոլոր վկաների հարցաքննությունը, դատարանը դատական նիստերի ընթացքում, որոնք նշանակում են նույնպես շաբաթական մեկ անգամ, քննարկել է բացառապես պաշտպանության կողմի միջնորդությունները, բազմաթիվ միջնորդությունները։ Այս գործով ինչ փուլի էիք ասել, ինչ եմ հարցնում, որովհետև հիմա փաստացի գործի քննությունը պետք է նորից սկսվի, կար հեռանկար առաջիկա ամիսների ընթացքում, օրինակ այս գործը ավարտելու, եթե ձեր լիազորությունները չդադարեցին։ Այո, այս գործը գրեթե ավարտված էր, դատարանը սպասում էր միայն փորձագետի եզրակացությունը, նշանակվել է փորձաքննություն անբաստանյալներից մեկի առողջական վիճակի հետ կապված, առաջադրվել է փորձագետներն այն հարցը արդյոք համատեղելի են առողջական վիճակը կալանքի հետ և հնարավոր արդյոք, և սպասում ենք փորձագետի եզրակացությանը, մնացած բոլոր գործողությունները կատարված են, կարծես թե պաշտպանության կողմի միջնորդությունները սպառված են, և այդ եզրակացությունը ստանալուց և հետազոտելուց հետո դատարանը պետք է անցներ դատական վիճաբանությունների, իսկ եզրակացությունը պետք է որ պատրաստ լիներ մոտակա ժամանակ։ Պետքին Դանիբեկյան, ձեր վարույթում քանի գործ կար ընդհանուր առմամբ և արդյոք կա իրավական որևէ մեխանիզմ դրանց մի մասը օրինակ շարունակելու, թե բոլոր գործերի քննությունը պետք է սկսվի նորից։ Բոլոր գործերի քննությունը պետք է սկսվի նորից, և ասեմ, որ գործերից շատերը, մեծամասնությունը նույնիսկ երկար ժամանակ քննված գործեր էին, որոնք հասել են ավարտական փուլին, և անխուսափելիորեն այդ գործերով, գործերի մեծամասնությունը վաղեմության ժամկետը լրանալու է։ Պետք է նշեմ նաև, որ Ռոբերտ Քոչարյանի գործով մյուս անբաստանյալին քրեական պատասխանատվության ենթարկելու վաղեմության ժամկետը լրացած չէ, սակայն քանի որ գործը քննությունը պետք է սկսվի նորից, այն անխուսափելիորեն լրանալու է, և դրա մեջ արդյոք բարձրագույն դատական խորհուրդը ողբալի հետևանքներ չի տեսնում, ինչպես նշել է Կարեն Անդրեասյանը։ Այսինքն ողբալի հետևանքը բարձրագույն դատական խորհրդի համար միայն Ռոբերտ Քոչարյանին քրեական պատասխանատվության ենթարկելու վաղեմության ժամկետի լրանալն էր։ Այսինքն, երբ դատավորի նկատմամբ կարգապահական վարույթների հիմքով կամ այլ հիմքով դադարեցվում են լիազորությունները, այն պնդմամբ, որ ողջամիտ ժամկետներ են խախտվել, ստացվում է, որ այս լիազորությունները դադարեցնելու դեպքում այս ողջամիտ ժամկետները ավելի մեծ շատ են վնասվում։ Այդ ինչու պետք է բարձրագույն դատական խորհուրդը կարծես թե այդքանը պիտի որ գիտակցի, ամեն դեպքում ինչու է այս գործը լավոճով առաջնորդվում ձեր կարծիքով։ Ես կարծում եմ, որ այդ հարցի հասցեատերը ես չեմ։ Դե ամեն դեպքում ձեր լիազորություններն են դադարեցվել, դուք կարծում եմ պետք է ձեր ներսում գոնե իմանաք, ինչու դադարեցվին ձեր լիազորությունները, ձեզ համար պարզ է ձեր լիազորությունները դադարեցնելու պատճառը։ Ես նշեցի, այդ պատասխանը տրվել է Կարեն Անդրեասյանի պարզաբանման մեջ։ Տիկին Դանիբեկյան, նաև խոսվել է շատ այն մասին, որ ձեր նկատմամբ ճնշումներ են գործադրվել, դա նախկինից սկսած, հա, այսինքն ի սկզբանե գործը վարույթ ընդունելու պահից սկսած այս խոսակցությունները կան, ձեր նկատմամբ այս գործով ճնշումներ գործադրվել են։ Կարեն Անդրեասյանի կողմից բարձրագույն դատական խորհրդի նախագահ նշանակվելուց հետո հրավիրվել է աշխատանքային խորհրդակցություն, դա տեղի ունեցել 2022 թվականի հոկտեմբերի 26-ին ժամը 18:30-ին,
բարձրագույն դատական խորհրդի շենքում։ Մասնակցում են Երևան քաղաքի առաջին այցյանի այն ժամանակ քրեական դատարան դեռևս գոյություն չուներ, դատարանի քրեական գործերը քննող դատավորները։ Այդ խորհրդակցության ընթացքում Անդրեասյան Կարենը հրապարակային հայտարարել է, որ Տիկին Դանիբեկյան, դուք քննում եք Հայաստանի պատմության մեջ ամենակարևոր գործը, չեմ հիշում կոնկրետ բառերը, ողջ հանրությունը, ողջ ազգը նայում է այս գործի քննությանը, ձեզանից ակնկալում են արդարացի լուծում և մոտավորապես կոնկրետ բառերը չեմ հիշում։ Այդ արտահայտությունը քիչ հետո Կարեն Անդրեասյանը կրկնել է ևս մեկ միջոցառման ընթացքում Դիլիջան քաղաքում քրեական և քաղաքացիական գործերը քննող դատավորների մասնակցությամբ կազմակերպվել է միջոցառում, եթե հիշում եք։ Այդ միջոցառման ընթացքում հրապարակային նույնաբովանդակ հայտարարություն է արել։ Եվ իմ կողմից դա ընկալվել է որպես տվյալ գործի նկատմամբ հատուկ ուշադրություն։ Եվ դուք ճնշվել եք դրանից։ Իհարկե ոչ։ Բայց այն ամենայնիվ կարծում եք, որ դա առնվազն ճնշման փորձ է եղել, այդ հատուկ ուշադրություն, որ ասում եք, ի՞նչ նկատի ունեք։ Կարծում եմ, որ հատուկ ուշադրություն, որովհետև հանրության ուշադրությունը այսպես թե այնպես այդ գործի վրա կենտրոնացված եղել է, այնպես չի, որ Կարեն Անդրեասյանը չասեր, այդ ուշադրությունը չկար։ Աշխատանքային խորհրդակցությանը մասնակցել են նաև այդ հայտնի կինոյի մյուս հերոսները, սակայն մյուսների կողմից քննվող գործի հետ կապված որևէ հայտարարություն չի արվել։ Նկատի ունեք ԲԴԽ ֆիլմի գործերը քննող մյուս դատավորներին։ Դե իրենք ասում են, օրինակ այդ դատավորներից երկուսը առնվազն մնացական Մարտիրոսյանը և Արթուր Մկրտչյանը հրաշալի աշխատանք են կատարել, ինչու պիտի իրենց անունն էլ շոշափվեր, իրենց էլ ինչ-որ բան ասեին։ Քանի որ հնչեղություն ունեցող գործեր են քննել, բայց ազգը փաստորեն հետևում էր միայն իմ քննած գործին։ Տիկին Դանիբեկյան, խոսեցիք Կարեն Անդրեասյանի ժամանակաշրջանում այս դեպքի մասին, մինչ այդ բարձրագույն դատական խորհրդի կողմից այլ շրջանակներից ձեր նկատմամբ որևէ ազդեցության փորձ եղել է, թե ոչ այս գործով։ Ոչ։ Այ նայեք, մի կողմից ձեզ մեղադրանքներ կային, ասում էին իշխանությունների պատվերն է կատարում, մյուս կողմից դուք ըստ էության ձեզ մեղադրում են վաղեմության ժամկետներ անցկացնելու միջոցով, հա, Ռոբերտ Քոչյանի նկատմամբ գործը կարճերի մեջ, մի քիչ կարող ճիշտ չձևակերպեցի, այնքան եք ցքել գործի քննությունը, որ վաղեմության ժամկետ է անցել։ Ի վերջո ձեր կարծիքով իշխանությունների և ոչ թե օրինակ Կարեն Անդրեասյանի ցանկությունը ո՞րն էր։ Չգիտեմ, եւ անկեղծ ասած չեմ էլ ուզում իմանալ։ Այսինքն որևէ ազդեցության չեք ենթարկվել այս ընթացքում։ Ոչ։ Եվ ձեր հետագա գործողությունների մասին թևաստիկ որ բողոքարկելու եք, բայց հատկապես ինչ հանգամանքներն եք շեշտադրելու ձեր իրավունքների պաշտպանությունը իրականացնելիս, այս ամբողջ գործընթացից որոնք են այն հիմնական շեշտադրումները, որոնց միջոցով պիտի պաշտպանեք ձեր իրավունքները։ Բազմաթիվ հանգամանքներ կան, բազմաթիվ։ Չեք ցանկանում այս պահին։ Դեռ պատրաստ չէ բողոքը, երբ որ պատրաստ կլինի, կարող ենք զրուցել։ Տիկին Դանիբեկյան, եւ դուք միակ դատավորը չեք ում նկատմամբ վաղեմության ժամկետներ անցնելու հիմքով, հա, կարգապահական վարույթ հարուցվեց, նրանց լիազորությունները դադարեցվեցին, չեք կարծում, որ գուցե բարձրագույն դատական խորհուրդը իսկապես դատական համակարգը առողջացնելու ինչ-որ գործընթաց է սկսել, ուզում է, որ դատավորները մի քիչ ավելի փութաջան լինեն, փորձեն հնարավորինս ամեն ինչ անել, որ դատական գործերը չձգձգվեն, ի վերջո վաղեմության ժամկետները անցնելը, հա, դատական գործերի այնքան էլ լավ պրակտիկա չէ, երբ անցնում են վաղեմության ժամկետները եւ անձինք ազատվում են պատասխանատվությունից։ Տեսեք, յուրաքանչյուր դատավորի վարույթում քննվող գործերից որոշակի տոկոսը յուրաքանչյուր տարի կարճում է քրեական հետապնդումը, քրեական հետապնդման ենթարկելու ժամկետը անցած լինելու պատճառաբանությամբ։ Բազմաթիվ դատավորներ, եթե համապատասխան մոնիթորինգ կիրականացվել, բայց այդպիսի որոշումը երևի տարեկան մոտ 1000 այդպիսի որոշում է կայացվում։ Եվ այլ բան հնարավոր չէ հաշվի առնելով դատավորների անմարդկային ծանրաբեռնվածությունը։ Դատավորի վարույթում գտնվում է
յուրաքանչյուր դատավորի վարույթում մոտ 200 քրեական գործ, բացի այդ քրեական գործերից դատավորները քննում են նաև իրենց իրավասությանը վերապահված այլ հարցերը, ինչպես նաև միջդատական վարույթի դատական երաշխիքների գործերը։ Նման պայմաններում դատավորը դատական նիստը յուրաքանչյուր գործով շատ դեպքերում կարող է նշանակել 2-3 ամիսը 1 անգամ։ Տվյալ պայմաններում արդյոք ողջամիտ կլինի ենթադրել, որ որոշ գործերի վաղեմության ժամկետը կարող է չլրանալ։ Պետք է բազմապատկել աշխատանքային ժամերի քանակը այս գործերի, այսինքն այդ հարաբերակցությունը պետք է վերհանել, որպեսզի պարզվի արդյոք հնարավոր է այդպիսի բան, թե ոչ։ Նաև դուք նշեցիք, որ բազմաթիվ անձինք ենթարկվել են կարգապահական պատասխանատվության, ին հիշելով եւ կարծում եմ, որ ճիշտ եմ հիշում, միայն մեկ անձ։ Խոսքը վերաբերում է պարոն Միսակյանին։ Չէ, նաև ես առհասարակ ժամկետների, դատավարական ժամկետներ խախտելու մասին եմ խոսում, Արթուր Ստեփանյանի լիազորությունները դադարեցվեցին, մինչ այդ դադարեցվեց մեկ այլ դատավորի լիազորություն, և ստեղության խոսքը սրա մասին է, որ դուք միակը չեք, ում դեպքում դատավարական ժամկետներ խախտելու համար, հա, կարգապահական պատասխանատվության վարույթ է հարուցվել և լիազորություն դադարեցվել ըստ ԲԴԽ-ի մեկնաբանության մասին։ Ցանկացած դատավորի վարույթում գտնվող գործերը, եթե ստուգեն, բոլորի մոտ կհայտնաբերվի նույն իրավիճակը, ինչը որ պայմանավորված է դատավորների անմարդկային ծանրաբեռնվածությամբ։ Դուք կարծում եք, եթե մեկ այլ դատավորի գործերը 4 տարվա ընթացքում, այդ 4 տարվա կտրվածքով ստուգվեն, կա նույն խախտումները չեն հայտնաբերվի, ինչպես Ստեփանյան Արթուրի մոտ։ Բայց ինչու՞ ձեր գործերը քննեցին, ուսումնասիրեցին Ստեփանյան Արթուրի գործերը, ի՞նչն է պատճառը, ես այդ եմ ուզում հասկանալ։ Լավ, դուք քննում եք Հայաստանի Հանրապետության դատաիրավական պրակտիկայի ամենակարևոր գործերից մեկը, Արթուր Ստեփանյանը ի՞նչ էր քննում։ Չեմ կարող ասել, այդ հարցը երևի ուղեք Արթուր Ստեփանյանին։ Թերևս վերջին հարցը Տիկին Դանուբեկյան, նայեք, փաստացի ստեղծվել է մի իրավիճակ, երբ բարձրագույն դատական խորհրդի նախագահ հայտարարություն է արել, որ պետք է գտնել այս գործերով մեղավորներին, բարձրագույն դատական խորհրդի աշխատակազմը վարույթ է հարուցել, ներողություն ֆիլմ է հրապարակել, այնուհետև այդ հրապարակման վերաբերյալ վարույթ է հարուցվել և վերադարձել է այդ վարույթը բարձրագույն դատական խորհուրդ քննության։ Այ ձեր կարծիքով բարձրագույն դատական խորհուրդը այդ կազմով կարող էր քննել այս գործը, դուք կարծես թե ինքնաբացարկի միջնորդություն էիք ներկայացրել, և հիմա քննել և ավարտել է, ինչ կարող է լինել, մենք չունենք այլ բարձրագույն դատական խորհուրդ, որը կքններ այս գործը, այլ դատարան չկա։ Նախ սկսենք նրանից, որ բարձրագույն դատական խորհրդի աշխատակազմը այդպիսի տեսանյութ նկարահանելու իրավասություն չուներ։ Դատական դեպարտամենտը իրավասություն չունի գնահատելու դատավորի գործունեությունը, դրա համար գոյություն ունի օրենքով նախատեսված մարմին, գնահատման հանձնաժողով գոյություն ունի, որը բաղկացած է դատավորներից, այսինքն նրա կազմը, գործունեության ընթացակարգը, հիմքերը եւ մնացած ամեն ինչը նախատեսված է օրենքով։ Դատական դեպարտամենտը չունի այդպիսի լիազորություն։ Դատական դեպարտամենտը չի կարող գնահատել որևէ դատավորի գործունեությունը, եզրակացության հանգել որևէ դատավորի կողմից կարգապահական խախտում թույլ տալու մասին, ինչ որ տեղի ունեցել այս դեպքում։ Փաստորեն բարձրագույն դատական խորհրդի աշխատակազմում վերապահվել է դատարանի կողմից քննվող գործերի քննության նկատմամբ հսկողություն իրականացնելու լիազորություն, ինչպես օրինակ դատախազական հսկողությունը միջդատական վարույթի նկատմամբ։ Դեպարտամենտը նման լիազորություններ չունի և չի էլ կարող ունենալ, քանի որ դրա ստեղծման նպատակը այն է։ Դեպարտամենտը հանդիսանում է ընդհանրապես սպասարկող մարմին, դատարանների նյութատեխնիկական սպասարկումը իրականացնող մարմին, օժանդակող մարմին, աջակցող, ինչպես օրինակ դատավորի աշխատակազմը, գործավարը, օգնականը։ Դեպարտամենտը ասում է, մենք մշտադիտարկում և վիճակագրություն վարելու իրավունք ունենք, պարտավորություն նույնիսկ ունենք, բայց ի՞նչ է ենթադրում այդ պարտավորությունը վարել և ի՞նչ անել, եթե ոչ ներկայացնել օրինակ հանրությանը, ում համար է այդ վիճակագրությունը և մշտադիտարկումը։ Վիճակագրությունը իհարկե կարող են ներկայացնել, սակայն ոչ գնահատականները,
Իսկ մշտադիտարկումը ինչ է ենթադրում ցեզ? Մի ես չեմ պատկերացնում ինչ է ենթադրում մշտադիտարկում, ասեմ, որ դատական օրենսգրքով դեպարտամենտի վրա նման գործառույթ առհասարակ դրված չէ, մշտադիտարկման գործառույթը դրված է դատարանի նախագահի վրա։ Եվ վերադառնալով հարցին, տվյալ դեպքում վարույթը վերադարձել է բարձրագույն դատական խորհուրդ եւ այս խորհուրդը քննել է իր աշխատակազմի պատրաստած ֆիլմի հիման վրա հարուցված կարգապահական վարույթը։ Ինչ կարող էր անել խորհուրդը, երբ որ արդեն եկել էր, այսինքն արդեն իսկ ունենք ստեղծված իրավիճակը, ինչ կարող էր անել խորհուրդը, եթե ոչ քննել։ Այդ կինոյի պատրաստման նախաձեռնող եղել է հենց բարձրագույն դատական խորհուրդը, մասնավորապես խորհրդի նախագահը, ինչի մասին է խոսքը։ Այսինքն բարձրագույն դատական խորհուրդը իր աշխատակազմի միջոցով ձևակերպել է մեղադրանք։ Այս մեղադրանքը հրապարակային կոչեր է արել վարույթ հարուցելու իրավասություն ունեցող լիազոր մարմիններին, տվյալ տեսանյութի հիման վրա, տվյալ մեղադրանքը հիմք ընդունելով վարույթ հարուցելու վերաբերյալ, որպիսի մեղադրանքը արդեն միջնորդության տեսքով վերադարձել է բարձրագույն դատական խորհրդին։ Տվյալ դեպքում բարձրագույն դատական խորհուրդը քննել է իր իսկ ստեղծված, իր իսկ ձևակերպված մեղադրանքը, հանդես է եկել եւ որպես մեղադրող, եւ որպես գործը լուծող մարմին, ինչը իհարկե անթույլատրելի է։ Շնորհակալություն։ Factor TV-ի զրուցակիցը Երևանի քրեական դատարանի նախկին դատավոր Աննա Դանիբեկյանն էր։